Ու շատ դեպքերում, չգիտեմ, նկատել եք թե չէ, բայց օրինակ որ գնաք ուրբաթ օրը խմելու, շաբաթ օրը խմելու, Կիրակին։ Բարև ախպեր։ Դու գիտեր որ կիրակ էլ ա խմելու օր։ Գիտեր, չէ՞։ Ուրբաթ օրը, շաբաթ օրը, ասի կիրակին էլ մոտ։ Կիրակին էլ ա խմելու։ Ձեր խմող ընկերները երբեք չեն ասի՝ «Վայ, էս ինչ ես անում, էլի խմում ես, էլի կլուբում ես կամ էլի ես ինչ որտեղ ես»։ Գրիշ, լավ շեմ, լավ շեմ, թողցնում եմ, մի կես ժամ էլ չխմեմ կվատնամ, Գրիշ։ Այնա ոնց որ սքին գալիս է։ Տենց չեն ասի, բայց որ իրանք տեսնեն քեզ առավոտները ժամը 5-ին արթնանալուց, երբ որ գնում ես վազում ես եւ այլն, սենց կոմենտներ կարան անեն, կարան ասեն՝ «Վայ, բան, քեզ տարել ա սպորտը, ինչ ես անում, արի գնանք», туда-сюда, որ Արշոն, դու առավոտ ժամը 5-ին հելնում ես, туда-сюда տրենաժոր բաման անում ես։ Չէ։ Ես ասում եմ, որ կարող է խոսքի խոսակցության ժամանակ, չէ, անիմաստ բաներ ա ասում, ճիշտն ասած, բայց ասում եմ, ինչ-որ պատմում ա խմելուց, շաբաթ կիրակի, արջը երավ մարզանքի, ուստապիսոն կրակեց, հոպ, արջի բանը տրակեց, ու դες ժամը ասամ, որ ժամը 2-ին հաշվում, դու ժամը 5-ի կարաս հելնես խոսքի բան անես, տրենաժոր անես, պրոստ չեմ ջոկում, մենք էլ ենք հավայի բաներ ասում, դրանք գոյ այդ բռնի հանգերը, չէ՞։ Դենք էլ ինչ ես ասում։ Որովհետև վատի մեջ գտնվող մարդիկ միշտ փորձում են դիմացինին քաշեն այդ վատի մեջ։ Իսկ երբ որ մարդը փորձում է դուրս գա այդ վատից, Ճիշտ ասած, մենք շուտվանից ենք այդ վատ բանի մեջ։ Ես կարամ ավելի մեր հայացի ձևով ասեմ։ Մենք ձեր ու ձեր նմանների պատճառով քաքի մեջ ենք։ Քաքից չենք կարող դուրս գանք։ Իրանք ամեն ինչ անում են, որ իրանք քաշեն հետ գցեն այդ վատի մեջ։ Այդ նորմալ է, որովհետև մարդը ուզում է, որ իրան շրջապատեն իրեն նմանները, ոչ թե իրանից տարբերվողները, որովհետև հիմնականում իրանից տարբերվողները անում են այն, ինչը որ ինքը երևի չի կարողանում անել։ Օշի սաղ պատմությունը չհասկացա ինչի մասին է խոսքը գնում, խառը բաներ էր ասում, նա ցույց տա սով ա շրջապատը։ Ոնց տենում ենք, միտեղ խմում ես, միտեղ կլուբում ես։ Բոժե մոյ։ Ապա դու էլի բան ունես ասելու։ Չէ, կանես։ Հավայի բաներ կարաս ասես, մեկը իրեն հանգերը բռնում ա։ Է, դու բան ունես ասելու։ Բան ունես ասելու։ Ես իմ հավայի էլի իշկա մի բան ասա, ախպես, հավայի բան։ Ինչ ասեմ, ախպեր, լիքը բան կա ասելու, բայց հավայի ոնց ասեմ։ Դե մենք էլ սենց հավայի բաներ են, էստեղ չգիտեմ, ասենք Red Bull բան, JBL Dynamic բան, հավայի բաներ ես խոսում։ Ինչ էլ ես ասում, չջոգան։ Ես իմ ուր դու սկսար, ուր դե պրծար։ Ձեր պատճառով մենք ազգովի քաքի մեջ ենք, ոչ թե վատ մարդկանց հետ ընկել ենք միտեղ։ Դուք այդ քաքա հորից որ հելնեք, այսինքն մենք կհելնենք, դուք կմնաք կտեղ, չէ՞։ Ոնց են ամերիկացիք սիրում ասել, that's it։ Ուլա տարա։